is a movement like we've never seen in the history of our country. Wisconsin is Trump country. And that's what this fight is all about. We're taking on the failed political establishment. Ենթադրվում է, որ այսօր երեկոյան ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ի պաշտոն է կհայտնի 2020 թվականին վերընտրվելու մտադրության մասին, դա պետք է տեղի ունենա Թրամփի համար կարևոր հենակետ համարվող Ֆլորիդայի նահանգում Օրլանդո ավանում։ Այստեղ արդեն հավաքվում են Թրամփի աջակիցները։ Նյու Յորքցի Թրամփը Ֆլորիդան իր երկրորդ տունն է համարում։ Թրամփի նոր նախընտրական արշավի առանցքային գործոններից մեկը կլինի տնտեսության կայուն աճը։ Թրամփը ընտրողներին հավատացնում է, որ դեմոկրատականները օրս տարի ավելի շատ են ընկճվում։ Every day the Democrat Party is becoming more and more unhinged. Ամերիկացի վերլուծաբանները նշում են, որ Թրամփի համար առավել անբարենպաստ գործոններն են 2016 թվականի ընտրություններին ռուսների միջամտությունը, անդիմախոսներին եւ լրագրողներին անվանարկելու սովորությունը, ինչի մասին նախագահին նույնիսկ խորհրդականներն են ասել։ Հարցումների արդյունքները վկայում են, որ ընտրությունների ելքի առումով կարևոր նշանակության նահանգներում Թրամփը վարկանիշով զիջում է դեմոկրատական մրցակիցներին՝ նախ եւ առաջ նախկին փոխնախագահ Ջո Բայդենին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր Բեռլինում հանդիպել է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Հանդիպման օրակարգում Մինսկի համաձայնությունների իրագործման ընթացքն է եւ արևելյան Ուկրաինայում բարեփոխումների հարցը։ Զելենսկին Եվրամիությանը կոչ արել չթուլացնել ճնշումը Մոսկվայի վրա եւ այդպես հասնել Ուկրաինայի արևելքում պատերազմի դադարեցմանը։ Ми не починали цю війну, але ми мріємо і боремося за її. Կանցլերը հավաստիացրել է, որ Ռուսաստանի նկատմամբ արևմուտքի սահմանած պատժամիջոցները կմնան ուժի մեջ այնքան, որքան կպահանջվի Ուկրաինայի ինքնիշխանությունը վերականգնելու համար։ Wir setzen darauf, dass der Iran es weiter einhält, wenn das nicht der Fall ist, hat das natürlich auch Folgen. Այսօր Ֆլորենցիայում հարյուրավոր մարդիկ հրաժեշտ են տվել իտալացի մեծ ռեժիսոր Ֆրանկո Ձեֆիրելլիին։ Սանտա Մարիա դել Ֆիորեի տաճարում սկո արարողությանը մասնակցել են նրա ազգականները, բարեկամները, ռեժիսորներ, դերասաններ, արվեստագետներ, ներկայ է եղել մշակույթի նախարար Ալբերտո Բոնիսոլի։ Ձեֆիրելին մահացել է 96 տարեկանում։ Նա համարվել է երկրորդ աշխարհամարտից հետո կինոյի ասպարեզում առաջատար դիրքեր գրաված իտալացի հսկաների Ֆեդերիկո Ֆելինի, Լուկինո Վիսկոնտի, Վիտորիո Դե Սիկայի սերնդից վերջին մոհիկանը։ Ձեֆիրելին նկարահանել է Ռոմեո եւ Ջուլիետ, Համլետ, Բոհեմ, Հիսուս Նազովրեցի, Եղբայր Արև, Քույր Լուսին, Ջեյն Էր, Տրավիատա ֆիլմերը։ Նա նաեւ բեմադրել է օպերաներ։